Հայաստանը 2014 թվականից սկսած ինքը ԵԱՏՄ անդամ երկիր է հանդիսանում եւ դա թույլ է տալիս Հայաստանի ԵԱՏՄ շուկան օգտագործել այլ երկրներ դուրս գալու համար, ինչպես նաեւ դառնալ կամուրջ, օրինակ ԵՄ-ի, ԱՄՆ-ի եւ այլ երկրների հետ։ Շուկան ինքը ԵԱՏՄ շուկան մեզ մոտ ձևավորել է պատմականորեն։ Մենք ունենք լավ կապեր, ճանաչելիություն, պետք է այդ շուկան պահենք։ Մենք պետք է հասկանանք, որ պետք է աշխատենք երկուսի հետ։ Վրացական իշխանությունները կարծես թե դա հասկացել են ու բավական լավ աշխատում են դրա ուղղությամբ։ Հայաստանը եւս պետք է փորձի վրացական այսպես սցենարով աշխատի երկու երկրների հետ։ Օրինակ վրացական իշխանությունը որոշեն ԵՄ գնան, հստակ, բայց սերտացնելով հարաբերությունը Ռուսաստանի հետ։ Մենք է պետք է փորձենք ԵԱՏՄ մտնանք, ԵԱՏՄ մնանք ԵԱՏՄ անդամ, շարունակելով սերտացնել հարաբերությունը ԵՄ հետ։ Այսինքն կարծում եմ այս մասով մենք կարող ենք բավականին համագործակցել։